ներկայացումներ նոր նորարարական բեմադր է, որով կարող ենք մտնել եւ ներկայանալ ամբողջ աշխարհին։ Ներկա վիճակը շատ տխուր է։ Այսօրվա տեմպը, այսօրվա ռիթմը պետք է արտացոլվի բեմի վրա։ Ուրեմն իրենց ուղղվածությունները տալիս էի բան, դուրս էի գալի, հետո ինչ-որ բան էի մոռանում, ուզում էի հետ դառնալ, տեսնում էի մարդ չկա արդեն։ Բոլորը փախնում էին։ Մեր օպերային թատրոնը պետք ունի մի մարդ, որը գիտի թե հաջորդ քայլը ինչ է պետք անել։ Իսկ այսօր, երբ որ տեսնում ես բեղերու փափախ, միանգամից իջացնում են քեզ ու դու դառնում ես ոչ թե գյուղացի, գյուղացին հրաշալի բան չէ, գեղցի։ Բարև ձեզ, այսօրվա մեր հյուրն է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Խորիև Ռուդոլֆ Խարատյանը։ Շնորհակալություն, պարոն Խարատյան, մեր հրավերը չմերժելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Խարատյան, դուք մեծ ներդրում ունեք օպերային արվեստի մեջ։ Առհասարակ այսօր ինչ վիճակում է գտնվում օպերային արվեստը Հայաստանում։ Այնքան դժվար հարց տվեցիք, ինչ վիճակում է։ Ըստ ինձ շատ վատ վիճակում է, որտեղ ինձ համար օպերան բանն է, օպերայի ամբողջ օպերա եւ բալետ ասածը, ուրեմն մի կողմն է եւ կառավարությունը, պետությունը մյուս կողմն է։ Այսինքն օպերան ներկայացնում է պետությունը, բայց արվեստի միջոցով։ Օպերան դասերակում է օպերայի եւ բալետը դասերակում է մեր ապագա սերունդերին, իրենց տեսլականը եւ խաղացանկը մեր պետք է ներկայացնի, թե մենք ուր ենք զարգանում։ Դուք ժամանակին հրավերով եկել էիք օպերայի Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի բալետի թատրոն եւ ինչու այդպես էլ չիրագործվեց ձեր ծրագիրը։ Ինձ կանչեցին այստեղ Վաշինգտոնից, Վաշինգտոնում ես ունեի արքաբալետը, գիտեք, կամ չգիտեմ հայտնի է թե ոչ, արքաբալետը կազմակերպել, որը իրեն ծրագրի մեջ հայկական ինչ-որ ամեն անգամ մի հայկական բան տալիս էինք։ Հետո ես դասավանդում էի սկզբից, ես միակն եմ եղել, կներեք այս բանի համար, միակն եմ եղել, որ Հայաստանից որպես պար ուսուից, ոնց որ ընդունված Հայաստանում, պար ուսուից գնացել եմ Կանադա, Կանադայում ինձ տեսավ Վինոգրադովը, Մարինսկի թատրոնի գլխավոր բալետմեստրներ այդ ժամանակ, եւ հրավիրեց, որ մրցույթի մասնակցեմ Վաշինգտոնում։ Վաշինգտոնում ես մրցույթի մասնակցեցի, հաղթեցի, այնտեղ ռուսական բալետային դպրոց էր հիմնվում, դա 90-ական թվականներն էր անցած տարի, այսպես ասենք, ու ես դասատունը 4 դասատուն էի, որը մասնակցում էր այդ բաներին եւ մրցույթին շահեցի։ Իմ տեղը մի Մարինսկի թատրոնի դպրոցի, չէ, Մարինսկի թատրոնի ուսուցիչներից վերադարձավ բան Սենտ Պիերսբուրգ, այդ ժամանակ կարծեմ թե Լենինգրադ էր։ Ինչ որ 4 տարուց հետո ես զգացի, որ կաշկանդվածություն ունեմ, որտեղ ես նոր մեթոդիկայի մշակե արևելան մարտաձևերով էի ես զբաղվում, եւ այդ պրինցիպները, այդ սկզբունքները ներդրել էի դասականի մեջ, որը շատ լավ արդյունքներ տալիս եւ ջղայնացնում էր շատերին, չգիտեմ ինչի, պրոգրեսը միշտ բանալու չէ, հետաքրքրում մարդկանց չեն սիրում, մարդիկ սիրում են իրենք բաներով մնան, լավ, սա իմ անձնական… Նկատն է կաղապարների մեջ մնա և նորարարությունը միշտ չի ընդունվում, հետո է ընդունվում արդեն։ Հա, դե կյանքը պետք է պրոգրես ապրի, ես են մարդկանցից եմ, որ առաջ ընթացի, այդ կողնակից եմ, այսինքն ոչ թե գիտակցաբար, այլ ենթագիտակցաբար ես անում եմ անընդհատ, պարպատում են իմ էներգիան ինձ կողքից, որ ասում են, ես զարմանում եմ, ոնց են նկատում, որ ես այդ մարդն եմ, որը պետք է տանի առաջ, արվեստը պետք է տանի առաջ։ Լավ, որոշեցին, որ դուք պետք է տանեք առաջ օպերային բալետային արվեստը, ինչու մնաց այդպես էլ կիսատ։ Եկա էստեղ, դա 9 թվականներ, 2009 թվականներ, 22 տարի աշխատելուց հետո Վաշինգտոնում,
ես անընդհատ մտքիս մեջ կար, որ պետք է վերադառնամ հայրենիք, այնտեղ ինչու չեն սովորեմ, այսպիսի բաներ, վերջապես վերադարձա, ու միանգամից սկսեցի, որտեղ ինչ որ ես տեսա այստեղ, 4 ներկայացում կար, 4 բալետային ներկայացում կար, ինձ հրավիրեցին որպես կար. Դա որ թվականներն էր? Դա 2009 թվականն էր, 4 ներկայացում էր, ինչ էր գնում, ինչ որ է, դրանց 1 տարի առաջ ես եկել էի և նորարարություն բեմադրեցի, Լարևանչա դել տանգո, այստեղ նոր ձևեր ներմուծեցի հայկական բալետի մեջ, շատ լավ չընդունվեց, որտև հայկական պարարվեստը, իդեպ ասեմ, որ սա իմիջանոց եմ ասում, պարարվեստը ընդհանրապես հայկական ես լեռնաշխարհում ծնվել 5 բաներից, ծեսական պարերից, ու մոռացվել է, այնպես ինչ որ շատ բաներ ենք մոռացել, ես բեմադրեցի Լարևանչա դել տանգոն 2008 թվականին հրավիրվել էի Հայաստան, 2008 թվականին գալիս էի փորձերի, տեսնում էի, ոչ մեկ չկա փորձի, գնում էի տնորին, ասում էի, ուր են, ասում էի, դե մեր երեխեքն են, ոնց ասում էի երեխեքն են, բայց իրենք ստորագրել են, աշխատավարձ են ստանում սրա համար, բաներ, իմի ջայլոց էր այս ամեն ինչը, ու ինձ շատ մտահոգում էր մեր կացությունը, ասում էի, որ գամ պետք է դիսցիպլին ամացնել, այսպես չի լինի, վերջը 9 թվականին ընդունեցի հրավերը, եկա վերադարձա Հայաստան, միանգամից սկսեցի խաղացանկը փոխել, ու այդ ժամանակ լոզունգ կար, որ Հայաստանը պետք է դնել քարտեզի վրա, շատ բան կար, պրոգրես կար 9 թվականին, մինչև 13 թվականը, որ Սերժ Սարգսյանը ստորագրեց, որ մենք մտնում ենք նորից այդ ռուսական բանի մեջ, ոնց էր անունը, չգիտեմ, տնտեսական այս համաձայնության մեջ, այդտեղից սկսվեց մեր անկումը, որտեղ պարզեր, որ Հայաստանը արդեն չի կարող դուրս գալ եվրոպական, որտեղ հաստատվում է արվեստը, ու սկսվեց ինձ նեղելը արդեն հանելու վիճակները, ես էլ հոգնել էի արդեն ես ամեն բաներից, որ պետք է պայքարես, որտեղ իմ բեմադրությունները 10 ներկայացումները նոր, նոր արարական բեմադրե, որով կարող ենք մտնել և ներկայանալ ամբողջ աշխարհին, պլուս ուրեմն բաներն էի բեմադրե, հին բալետային արվեստի ամենալավ գաղափարները, ամենահետարքիր կտորները բերել էի, որ մերոնք, որտև բալետի մեջ կա, պարարվեստի մեջ կա կատարողականը և մտածելակերպը, մտածելակերպ չունեի, կատարողական մեր արվեստը շատ թույլ էր, և այդ փոքր կտորները, որ բերել էի, որ մեր կատարողները ծանոթանան, թե դրսում ուր է շարժում, ինչ է շարժվում, և ուր ենք տանելու, որ կողմը զարգանալու պար արվեստը, որտև ձեզ ասեն, որ պար արվեստը լեզու չունի, գիտենք բոլորս հայտնի է, և պար արվեստը ինքը ամբողջական մի եզերական գաղափար է, ինքը ֆիզիկական դաշտից դուրս գաղափար է, եթե պատկերացնենք, սա ուրեմն մարդը ինչ է, փոքր ոնց են ասում կոմպյուտերը հայերեն, համակարգիչ է, և մենք օգտագործում ենք այդ համակարգիչը, օրինակ ես օգտագործում եմ լուրերը նայելու համար, իմ սահմանափակվում է այդքանով, մի ուրիշը ավելին, բայց մենք 100% դառնալու համար պետք է այս ամեն ինչը շատ լավ հասկանանք, մենք մեզ ճանաչի ինքդ քեզ այդ 5 աղմուկների մեջ է գրված, ու այսպես պարարվեստը ներկայացնում է շատ ավելի մեծ ու լայն գաղափարներ, և պարարվեստը թելադրում է, թե մարդկությունը հաջորդը ուր պետք է զարգանա, ինչ է պետք է անի։ Այդ իմաստով Հայաստանը
շատ կարևոր մի հատ տեղ է, որտեղ ես ձեզ ասեմ, որ հայերի մեջ ասու կողմից դրված շատ հետարքիր բաներ կան, արխետիպներ, պրոգրամներ կան, պրոգրամված է հայը, որը միացնի իր ազգայական աշխարհով բանը արևելքը արևմուտքի հետ, հյուսիսը հարավի հետ, ինքը այստեղ պատահական ոչ մի բան չկա չէ կյանքում, որ այս կենտրոնում ածանվե, ու ես իմ կաշվի վրա եմ զգացել, որ Վիետնամում էի, ինձ շատ հարազատ էր իրենց այդ բարձր տոնայնության մեջ երգերը, կամ Իսլանդիայում էի, շատ հարազատ էր իրենց այդ ձևերը, որը կապում է մեզ հարավի հետ կամ Պարսկաստան։ Ուզում եմ ասեմ, որ մենք այդ հնարավորությունները ունենք, բայց քնացած վիճակում է, ու հային պետք է բզես։ Դե առաջնորդ է պետք, չէ՞, որ այդ հնարավորությունները օգտագործեն։ Իսկ այսօր օպերային արվեստում է կրկին ընդունելությունը, կրկին մրցույթ է հայտարարված գեղարվեստական ղեկավարի տնօրենի պաշտոնի համար։ Ինչ կասեք այդ մասին, ներկա վիճակում, ինչ, մենք խոսեցինք անցյալից, հիմա ներկա վիճակում, ինչ վիճակում։ Ներկա վիճակը շատ տխուր է, որտև այդ ամբողջ իմ արված բաները, որ պետք է Եվրոպան ընդունի, 15 թվականին ասեմ ձեզ, որ իմ մի բալետը ընդունվեց Եվրոպայում։ Զույգ արեգակները, այո, զույգ արեգակների համար կարծեմ ես դուք ինձ բան տվեցիք։ Այո, մրցանակի տարվա լավագույն։ Շատ շնորհակալություն, բան առիջեր եղե։ Բայց դրա մասին, երբ որ ես նախկին մեր նախարարին ասեցի, ասեց մեզ չէ տարգրում այդ բաները, Խզմալյանի մասին է խոսքը, Արա Խզմալյաններ, ասեց չէ տարգրում, հետո այսօրվա տնօրենը օպերայի ասեց, ամեն մարդ էլ կարող է գնա դուրս գա, բան Մեցուի ալիքով ցուցադրվի, բան Կարեն Դուրգարյանի մասին, որը ուզում է, որ դիրիժոր ներկայանա, բայց խմբավար, հա, հայերեն, դա չի կարողանում անի, ու երբ որ դեմքը ծռմռում են, ինքն ազգում, ինք իր մատների մեջ, ուզում եմ ձեզ գաղտնիքները բացեմ, մատների մեջ չեր են, որ ինքը կարող է խմբավարելի ու տանի ամբողջ բանը, օրկեստրը, հա, այսինքն Կարենը, ես չգիտեմ, ինքը հրաման ստացավ, որ օպերային թատրոնում պետք է ջնջվի էս ամեն ինչը, այն ինչ որ ներկայացնում է, այն ինչ որ ներկայանում է որպես առաջնային, այսինքն իմ 10 ներկայացումներ են փոքր բալետային երեկոները, որ ես կազմակերպում էի, դրանք ջնջվել են, ու խաղացանկը այսօրվա դառնում է բան, Սպարտակը շատ լավ ներկայացում է, բայց նախկին սովետական միության մեջ էր այդ ներկայացումը խաղացվում, բայց 68 թվականին ներկայացում է Սպարտակը, Գայանե բալետը, որը 74 թվականին Վիլեն Գալստյանը բեմադրել, և նմանատիպ ներկայացումները արել Վիլեն Գալստյանը, կարծեմ ավելի ուշ, բայց իրենք ներկայացնում են հայկական այս, ոնց են ասում, ֆլատ, տափակ, պարային, մեր պարի անսամբլային, չգիտեմ այդ գաղափարները ոնց բացատրեմ ձեզ, գիտեք, ուրեմն բան կա, Գայանեի մեջ, լավ, Գայանեն ասեմ, որ մյուսներն էլ պատկերացնենք ինձ, Գայանեի մեջ գլխավորը մեր փափախն է, հենց փափախը մարդիկ տեսնում են, ուրախանում են, սա նոստալգիա է, թե գաղափարախոսություն է բալետի արվեստի մեջ, օրինակ տրեխը, բեխը, դա միանգամից ցույց է տալի, որ քո մակարդակը սրանք այն գաղափարներն են, որը բալետը պարարվեստ ասեմ, բալետը չի ասեմ, պարարվեստը չի կարողանում ընդունի, որովհետև սրանք շատ կոնկրետ ինչ-որ գաղափարներ են, որտև
Պարարվեստը ինքը ավելի լայն տեսլական ունի։ Այսօր ինչ մտնոլորտ է տիրում այնտեղ։ Մտնոլորտի մասին չգիտեմ, բայց բոլորը Եվ շփում եք ձեր կոլեգաների հետ, սկսվում են, չէ՞, զգացողություններով։ Ասեմ ձեզ, որ այնտեղ ուրեմն նորից տիրում է ռուսականը, մենք գնացինք, որ ցույց տանք, որ ոչ թե աշխարհի մաս ենք կազմում, Հայաստանը իր եւ դիրքով, եւ մտածելակերպով, եւ այդ արխետիպները, որ ասում եմ, բայց ռուսական արվեստն է կարելի լավ ավելի ներկայացնել։ Հարցը այստեղ ռուսական, ամերիկյան, ֆրանսիական, գերմանականը չէ, այլ արվեստը ներկայացնելն է ճիշտ ձևի, չէ՞։ Ճիշտը որն է, կարող եք ինձ Դե որ բալետմեստրը կարողանա ճիշտ մնայուն արժեք ներկայացնող ինչ որ բալետ Նայեք, ես շատ լավ հետարքիր դիսկուսիայի մեջ ենք մտնում։ Դուք ասում եք ռուսականը, որտեղ էստեղ մենք դեռ հիշում ենք ռուսական բալետ, ասում են ռուսական բալետ, ռուսական բալետ, իսկ դուք ֆրանսական բալետ տեսել եք։ Դե տեսնում եք հեռուստացույցով։ Մեկ-մեկ տեսնում եք, իսկ ամերիկյան բալետ տեսել եք։ Չէ, չգիտենք մենք, մեր արվեստը չգիտի, մենք մենակ ասում ենք ռուսական բալետը։ Ես գիտեք, պատահական չէր, որ մեր հաղորդման սկզբին ասեցի, որ ուրեմն կա կատարողական արվեստ, կա մտածելակերպ։ Մտածելակերպը Ռուսաստանից փախավ հեղափոխությունից առաջ անցած դարի 1911 թիմներ, թե 9 թիմներ, բալե ռուս դարավ, գնաց Ֆրանսիա, Ֆրանսիայում, Փարիզում էր կազմակերպում այդ բոլոր առաջատար գաղափարները, իսկ Ռուսաստանում մնաց կատարողական արվեստը։ Մենք ոչ նա ընդօրինակեցին, ոչ էլ նա կարողացանք ընդօրինակին։ Շատերը ասում են, որ Վրաստանը, բայց Վրաստանը մաս էր կազմում Ռուսաստանի, դրա համար Վրաստան մտնում էին բոլոր այն հանճարեղ կատարողները, մտքերը, առաջվա մտքերը։ Հայաստան գոյություն չուներ այդ ժամանակ, Հայաստանը հետո սկսեց զարգանալը, ու Հայաստան հետո եկավ օպերան, հետո մենք միանգամից դառանք ֆիլիալը ռուսական բալետի։ Գիտեք, սխալ չհասկանաք, ես ավարտել եմ Լենինգրադի Վագանովայի անվան ու Միխայել Բարիշնիկովի նույն դասարանում, մեր դասարանում էին Մարինսկի թատրոնի են կարկառուն դեմքերը, ամեն օր ես նրանց տեսնում էի որպես կատարող, նրանց ինտերպրետացիաները նայում էի որպես դասականի հետարքիր բաներ, ու այն ժամանակ տարված էի այդ գաղափարներով, բայց պարարվեստը շատ ավելի լայն, դրա համար էի ասում, որ պարարվեստը մի ճյուղ է, որ մարդկությանը իր հետևից տանելու ու մարդկությունը տեսնելու է, թե ուր ենք զարգանալու, հաջորդ ինչ ա լինելու, հաջորդ այսօր ուր ենք զարգանում ենք, հենց էտա, մենք այսօր չենք զարգանում, մենք այսօր մնացել ենք, դա եմ ասում, որ ռուսականի կոպիայի կոպիա ենք անում, ռուսները իմիջալից, երբ որ ես դասավանդում էի Վաշինգտոնում, գալիս էին ինձ մոտ եւ իրենք բանով, գիտեք, Անենց ոնց որ մենք ենք միշտ, հայերն են միշտ, ոնց ասեմ ես, հենց տեսնում են շատ իրենցից ավելի բարձրը բան են լինում, նույնն է ռուսներն էին, որ գալիս էին իմ դասարան, տղաներին ասում են, դու գիտեք ես մարդկանց, ոչ մեկը չգիտեր, ասում են, ով է, ովքեր են, այսինքն մի անգամ Վլադիմիր Վասիլևը, որ համաշխարհային դեմք էր այն ժամանակ պար արվեստի և կատարողական արվեստի, եկել էր իմ մոտ իմ դասարան, տղաներին իմ տղաների դասարանում հարցնում եմ, դու գիտեք, թե աստված ա եկել ձեզ մոտ ձեր դասին, ասում էին ես ով ա, որտեղ ամերիկացիներ են, ոչ մեկը չգիտեր, մի հատ թուրք ուսանող ունեի, ինքը ասեց, որ հա գիտեմ, Վլադիմիր Վասիլևն ա, այսինքն սահմանափակ էր ռուսական, սովետական, ֆրանսական, ամերիկյան, ես տարբերությունները կարող եմ ասել, թե ռուսականը ինչ էր անում, ինչն էր զարգանում մեզ մոտ, ֆրանսականում ինչն էր զարգանում։ Դե այդ առումով կարելի է ծակակաղ արվի վերցնել ռուսականից, ֆրանսիականից, ամերիկյանից եւ ստեղծել սեփականը, չէ՞։ Ես այդպես էլ արել էի, դրա համար շատ բաներ առաջավոր էր հնչում, ու բոլորը ուզում էին գային, անգամ
Americai prezidenti իր աղջկան բերել էր ինձ մոտ, որ սովորեցնի, թե ինչ ուղություններ, ինչ ուղացում, Քլինտոններ ու Չելսին բերեց իրենց աղջկան, հետո ինձ երեք անգամ հրավիրեցին Սպիտակ տուն, իրենց տուն, գնում էինք, նստում էինք, խոսում էինք, այսինքն շատ հասարակ էին պահում, իսկ այստեղ վախենալ չես հասկանում. Այսպես. Իսկ պետություն մշակույթի գործիչ, մանավանդ նման վաստակ ունեցող մշակույթի գործիչին, ինչպիսի մոտեցում է ցուցաբերում մեր երկրում։ Այստեղ, այստեղ։ Տեսեք, ասում եք, ինձ հրավիրեցին Սպիտակ տուն, այստեղ ներկա վիճակում։ Չէ, մի անգամ ես գնացել էի բանի մոտ, Բարսեղ Թումանյանին ասեցի, մի հատ ցույց տուր մեր այսօրվա նախարարը, ով է, ով է բանանում էլ այս ամեն ինչը, ինքը ցույց տվեց, եկա իր մոտ, ասացի, ես երկու ամիսա դիմել եմ ձեզ… Ժաննա Անդրեսյանի մասին։ Չէ, Ժաննան չէ, նախկին, գնացի իրան մոտ, ասացի, որ խնդրում եմ, ես երկու ամիսա գրվել եմ, ուզում եմ գամ ձեզ մոտ արվեստի մասի, խոսեմ, ասեցի, ինձ մոտ ընգնել է, շատ դժվար է, ասպայց ես ժողովրդական արտիստ եմ, իրանք ունեմ, չէ, ասեց, չէ, այդ բան չկա ինձ մոտ, հերթով է, զարմացա, մի քիչ ճղայնացա, ես էլ տակար ունեմ, բան չունեմ, այն սահմանները գիտեք են, որ ասում է, քակա, politically correct, բան չունեմ, ասի լավ, եղավ, այս էր վիճակը, բայց այսօր մեր օպերան, նորից վերադառնանք մեր օպերայի գաղափարին, ինքը կայք ունի ադմինիստրատիվ մի հատ ձեռքի, որը… Այսօր տնօրենի ընտրություններ են գնում, ներկայիս տնօրենի մասին ինչ կասեք? Ներկայիս տնօրենը ինքը չգիտի ինչ է պետք անել, ինքը ես հիշում եմ իրեն դեռ վաղուց ու ասում էի, Կարեն, կուզես ես մտնեմ այդ փոսը, օրկեստրային փոսը, այսինքն ես որ ասում էի բալետի բանը, խումբը, մենք մտնենք փոսում, պարենք, որ չերևան, բայց դու ուզում ես ինտերպրետացիա անես, չէ, ինքը անընդհատ ինտերպրետատորը, ոնց է հայերեն, ինքը ուզում է այսօր, այսօրվա խաղացանկը, ասենք այսօրվա խաղացանկում բան կա, չէ, մեր մոտ Կարմինա Բուրանա կա, Կարմինա Բուրանան, եթե ուշադիր նայեք, ինքը ոչ օպերա, ոչ բալետա, ոչ մեկի հետ չի բան լինելու, ինքը ուղղակի օրկեստրը դնելու է, այսինքն ուզում եմ ասեմ, մեր այսօրվա տնօրենը ուզում է ինքը ինտերպրետատոր դառնա, այսինքն ինքը դառնում է ֆիլհարմոնիայի դիրիժոր, իր ամբողջ գաղափարը սա է եղել, ու այսօր ինքը ուզում է Գերգիևը դառնա, բայց Գերգիևին բոլորս գիտենք, Գերգիևը այսօր հանել է Մարինսկի թատրոնում գլխավոր բալետմեյստրի այդ պաշտոնը, չկա ինքնա որոշում կամ ընդեղ մի հատ դրացում ունի, որը որոշում է, թե ինչ պետք է արվի, ով պետք է ելույթ ունենա։ Այսինքն դուք ի նկատի ունեք, որ Կարեն Դուրգարյանը եւ ուզում է գեղարվեստական ղեկավարի պաշտոնը եւ ուզում է տնօրենի պաշտոնը միասին, բայց ինքը չգիտի, թե ինչ անի, ուր տանի։ Այսօրվա թատրոնը շատ հստակ երկու մարդա պետք, որը մեկը կատարողը լինի, այն մյուսը ուղեղը լինի, այսինքն ուղեղը պետք է ասի, այս ներկայացումները մեր գաղափարախոսությունը բան կանեն, առաջնորդ են, տանեն առաջ, որտեվ ներկայացումը ինչ է նշանակում, հայրենասիրություն, այս… Այսօր հայրենասիրական ներկայացումներ բեմադրվում են։ Չկա։ Դավիթ Բեկ։ Չկա, չկա, Դավիթ Բեկ։ Ալմաստ օպերան եկեք հիշենք։ Ահա, ես խաղացել եմ Ալմաստ, հիշում եք։ Նկատի ունեմ այսօրվա մեր խաղացանկում, մասնավորապես 44-օրյա պատերազմից հետո մենք կարիք ունենք մեր պատմական ակունքներին վերադառնալու եւ այսօր ճիշտ է, Ռոմեո ու Ջուլիետը լավ ներկայացում է, բայց մերը չէ, չէ։ Իդեպ ասեմ, այդ Ռոմեո ու Ջուլիետը իմ վրա է բեմադրվել, այսինքն մենք Ռոմեո ու Ջուլիետ արդեն ունեինք, ես ձեզ Ռոմեո ու Ջուլիետի պատմությունը շատ լավ հիշեցրիք, որտեղ Ռոմեո ու Ջուլիետ պատմությունը այդ նույն ներկայացումը, որ ասում եք, դուք լավնա, դա ուրեմն 60,
69 թվականին ինձ վրա է բեմադրվել, ես եմ դուրս եկել հանդես բարել այդ ներկայացումը եւ այդ նույն խորեոգրաֆը Վինոգրադովը ինձ հրավիրեց մրցույթի Վաշինգտոն, որտեղ ես շահեցի։ Այսինքն Ռոմեո Ջուլիետ ներկայացումով եք շահել։ Ռոմեո, չէ, Ռոմեո Ջուլիետը ինձ վրա բեմադրվել դեռ այստեղ 69 թվականին, իսկ սա խոսում եմ արդեն 90-ական թվականներին, որ ինքը դրանից հետո ես որ ինձ կանչեցին, ես բեմադրեցի Ռոմեո Ջուլիետ այստեղ։ Ու Ռոմեո Ջուլիետը այսօր պետք է արտացոլեր այսօրվա տեմպը, այսօրվա ռիթմը, այսօրվա երիտասարդներին, որը ես արեցի, որ մեր թատրոնը այդ գաղափարներին դեռ չի հասել, ու ինքը չհասկացավ, մարդիկ դուրս էին գալիս ու փախնում էին այդ կուլիսները, ու չգիտեին ինչ անեն, որտեղ իրենք շատ վատ էին զգում, ու փորձավարները չեն կարողացել ներկայացնեն, այդ ներկայացումը չկարողացավ, մենակ իմ ժամանակ տեղ գտավ, հետո ես որ դուրս եկա օպերայից, օպերային թատրոնից, ներկայացումը չգնաց, որտեղ բան էր արդեն, ոնց ասեմ, իրենք չեն կարողանում ներկայացնեն թե այսօրվա ժամանակը, թե այսօրվա երիտասարդներին, թե այսօրվա ռիթմը, տեմպը, որը արտացոլվում է բեմի վրա։ Այսինքն բեմի արտիստները չեն կարողանում լավ կատարեին։ Բեմի արտիստները չեն կարողանում լավ կատարեին։ Իրենք իրենց մարզված վիճակը այն չի, որ իրենք ներկայացնեն այսօրվա երիտասարդներ։ Գիտեք ոնց էր, իմ Ռոմեո Ջուլիետը ուրեմն էսպես պետք է լիներ։ Հանդիսատեսը նստում է, տեսնում է ինքը իրեն հայլի մեջ։ Այսինքն, երբ որ մի երիտասարդ եկավ, տաքարյուն, չգիտեմ, ասենք իտալական պատմությունա, չէ՞, դրվում Ռոմեո Ջուլիետի մեջ, երկու կլաններն են, իրար հետ մրցում են, իրար սպանում են, սպանություններ է կատարվում, բայց նույն կլաններից սերը կա, որը միացնում է, այս ամեն ինչը արտացոլվել էր բեմի վրա այսօրվա ռիթմով, տեմպով։ Վինոգրադովի ներկայացումը, որը ես էի ներկայացնում 69 թվականին, շատ ավելի դանդաղ էր ու այն ժամանակվա դասականին հարիր ինչ-որ ներկայացում էր, պատկերացնինք, ինչ եմ խոսում, որտեղ, հա, ու իմ ներկայացումը ջնջվեց, Կարենը չկարողացավ պահի, հենց այդ օրերն էր, որ Կարենն ասում էի, բայց Կարեն, ես կարող եմ իջնեմ փոսում պարեմ, իսկ դու բարձացրի քո ինտերպրետացիան, ինքը ասում էր, չէ, Պրոկոֆիևը այսպես է գրել, բայց ես եմ ռեժիսորը, ասում էի ներկայացման, ու որտեղից ուզենամ կկտրեմ, ինչ ուզենամ, ինձ պետք է, որ մեր այսօրվա հանդիսատեսը տեսնի, թե ինչ դինամիկա է պետք զարգացնել բեմի վրա։ Այսինքն, նորից ասեմ, որ այսօրվա տեմպը, այսօրվա ռիթմը պետք է արտացոլվի բեմի վրա։ Երբ որ հանդիսատեսը գալիս է, նայում է ներկայացումը, ինքը ոչ թե պետք է հաճույք ստանա ու նոստալգիայով տարվի, թե «Ա, ինչ լավ էր իմ ժամանակները», չէ, ինքը պետք է մտածող դառնա, ինքը ինչ-որ մի բան… Իսկ մեսիջ եք ուղարկում և պետք է հանդիսատեսը դա ընդունի… Անպայման, անպայման, ոչ թե ընդունի ինքը, հանդիսատես ենթագիտակցաբարա, ենթագիտակցաբարա, որտեղ ամեն մեկը իր մակարդակով կհասկանա, չէ, իր զարգացության կհասկանա, բայց ենթագիտակցության մեջ, եթե ասում սկզբից, ուրեմն Աստծո կողմից դրված է մեր պրոգրամները, որի մեջ ամեն բան կա, մենք չգիտենք, որ մենք գիտենք։ Իսկ ծանոթ, բարեկամ, այդ սկզբունքով ընդունվում են այնտեղ օպերային թատրոն։ Դե գիտեք ոնց է, ես չգիտեմ այսօր ինչ է ծանոթ, բարեկամ, բայց օպերան նույն բանն է։ Հիմա ես ձեզ մի դրվակ պատմեմ, այսօր սենց էր ընդեղ, գալիս էի ես, որ շտկումներ անեի, մտնում էի դահլիճ, ասում էի, այս սա պետք է սենց լինի, սենց լինի, հետո ես սորել էի, որ պետք է նայես փորձերի ժամանակ, նայում ես ու տեսնում ես, թե ով ինչ անում, հավասարություն բան, տենց բաներ կան, մտնում էի դահլիճ,
ուրեմն իրենց ուղղվածությունները տալիս էի բան, դուրս էի գալի, հետո ինչ-որ բան էի մոռանում, ուզում էի հետ դառնալ, տեսնում էի մարդ չկա արդեն, բոլորը փախնում էին. Ոչ մեկը չէր ուզում աշխատել։ Ընդունվում ես աշխատելու համար, չէ՞ որ դա արվեստ է, դա հիմնարկություն չէ, որ գնաս աշխատես, փախնես գործից 5 ժամ։ Ճիշտ է։ Դա արդեն պետք է դու քո վրա աշխատես, որպեսզի կարողանաս պլաստիկա ձեռք բերել, որպեսզի կարողանաս բեմում ելույթ ունենալ։ Սա կատարողական արվեստի մասին ենք խոսում, չէ՞։ Իհարկե։ Կատարողական արվեստը իր գաղտնիքներ ունի։ Ինձ ուզում խափենք այդ դեպքում, եթե ես ին վրա չաշխատեմ, հետո բեմ դուրս գամ, բեմ ին վրա ծաղա հանդիսատեսը, դա արդեն դե հանդիսատեսը այսօր շատ ցածր մակարդակի վրա է, ու ինքը չի հասկանում, ինքը ուզում է հաճույք ստանա։ Գայանային, որ ցույց են տալի շատ դրսից մարդիկ, որոնք դրսում հայերը, որ գալիս են դրսից, շատ լավ գիտեմ այդ հայերին, իրենք երբեք օպերայի թատրոն, այսինքն թատրոն չեն գնացել, չեն տեսել, ու գալիս են այդ ներկայացումներն, ասում են, «Ահ, շատ աղվոր է, շատ լավ է»։ Այսինքն այդտեղ գալիս է ձեր խոսքը, որ փափախն ու բեղերն են նայում, չեն նայում կատարողականը, որ ինչպես են կա պլաստիկայի վրա ուշադրություն չկա, կա միայն բան չկա կատարողական արվեստի վրա, հետո ինչպես է կառուցված ներկայացումը, որտեղ հայկական բարերը տարբեր գաղափարներ է տալիս, ուրեմն իջացնում է բանը ադրենալինը մարդկանց, գիտեք այն զինվորական բարերը հայերը, որ պարում են, բարձրացնում է տեստերոնը, այսինքն անվախությունը, ու հայերը բան են, հզոր հատ բանակ են սարքում։ Այս գաղափարների վրա է կառուցված հայկական բարը, հայկական բարի ուրեմն գաղափարը, գիտեք որնա, երկու եռանկյունիներ կան, որ մեկը բարձանում է Աստուն, Աստված իշնում է մեզ, մտնում են իրար մեջ, դառնում է Դավիթի աստղը, այսինքն հրեաները պատահական բաներ չեն վերցնում իրանց դրոշի վրա, սա սիմվոլ է, որ այս է նշանակում, ու հայերի մոտ եղել է դա, հայկական նշան է սա հին, տխուրա, բայց այսօր ես ձեզ ասեմ, թատրոնը, մեր օպերային թատրոնը պետք ունի մի մարդ, որը գիտի թե հաջորդ քայլը ինչ է պետք անել, ինչքան դրամա պետք բերել, ումից ինչ է պետք, որն է բանը մեր նիշը, ասենք զարգացման, ուր պետք է զարգանանք, հայկական թատրոնը ինչ պետք է, հայկական բալետը, ասենք օպերայի բալետը, ինչեր պետք է ունենա։ Իդեպ ասեմ, որ մենք հրաշալի կատարողներ ունենք օպերային, որոնք համաշխարհային դեմքեր են, դուրս են գալիս Մարինյան թատրոնում, Վիեննայի թատրոնում, չգիտեմ, բանում կարծեմ Մետրոպոլիտեն օպերայում են երգում, ու անենց անուններին կզարմանաք, բայց պարարվեստը մեռած այն։ Այսինքն օպերային արվեստը լավ վիճակում է, բալետային արվեստը վատ վիճակում է գտնվում։ Չէ, չէ, օպերային արվեստը լավ վիճակում չի, անհատներն են, որ կատարողական են կատարողական։ Կատարող երգիչները, բաս երգիչները լավ են կատարողներ, իսկ օպերա բալետի պարողների մակարդակը վատ է։ Շատ վատն է, որտեվ սովետական, նախկին սովետական միությունից ենկում իրենք պատկերացում չունեն։ Դու օրինակ դու կարող ես ասել Սպարտակ բալետը որտեղ է բեմադրվի աշխարհում։ Չի կարող։ Այտենց բան չկա, Սպարտակ բալետը ոչ միտեղ բեմադրված չի, որտեղ դա պրոպագանդա է եղել։ Դե մենք էլ կարող ենք պրոպագանդել մերը, չէ՞, բալետի միջոցով մերը ասել։ Որտեղ։ Ես ես լավ կատարողական Ես ես բացատրեցի, որ բալետային արվեստը այսօր ցույց է տալի, թե մարդկությունը ուր է զարգանալու։ Մենք կարող ենք, ճիշտ է, եթե շատ խոր մտածենք ու բացենք մեր արխետիպները, բերենք վերև, գիտակցությանը միացնենք ու գիտակցությունը հանկարծ ասի, որ սա է պետք, սա է ուղղվածությունը մեր։ Իսկ այսօր, երբ որ ընդունում է բալետային դպրոց, այդ պլաստիկան, ինչ վիճակում է բալետային։ Գիտեք ոնց է, այսօր, այսօրվա այդ ընտրությունները շատ, ես ուրախացա, երբ որ բանին Դավիթ Գալստյանին Վիլեն տղային բերեցին, կարծեմ բանից էր, Ֆրանսայից եկավ, ու դպրոցի տնորեն է դառել, ես կարծեցի, որ դպրոցը
այսինքն պարարվեստի ուսումնարան, դպրոց ասելով ես պարարվեստի ուսումնարանն եմ, կվերափոխվի իր գաղափարականը, կվերափոխվի իր տեսլականը, տարբերվի շատ բաներից, բայց չգիտեմ հլը, հլը չգիտեմ ու սպասում եմ, որ պետք է Դավիթը շատ հետարքիր ուղղվածությունը ծնի։ Մեր երեխաներին պետք է սովորացնել, թե ինչ է պետք անել, ոնց է պետք անել, գաղտնիքը որն է սրա, այսօր առաջի դիրքից բացեցիր, սա անտենա է, թե անտենա չի, դու հանդիսատեսին այս բանի մեջ կարող ես պահել, թե ոչ, մի ձեռքդ գնում է Աստծուն, մյուսը ուր է գնում, հորիզոնական, այսօրենք, ուրեմն ձեզ ասեմ, որ բալետային արվեստը, պարարվեստը, էլի բալետային մասը, պարարվեստը ծնվել է մագիայից, այսինքն քո աչքերը ինչ են անում, որտեղ պետք է լինեն, երբ որ հանդիսատ, դուք ուշադիր, երբ որ նայում եք մեր պարողներին, բոլորի աչքերը ներքև են, որոշած սխալը, աչքը ցուցատալի, թե մեր մարմինը ինչքան տեղունի մեծանալու, լայնանալու։ Այս գաղափարները կան, որ կատարողական արվեստի մեջ շատ կարևոր են, բայց նաև կա մյուս արվեստը, տեսլականի արվեստը, թե ինչպես կկառուցես քո աշխարհը։ Այսօրվա ֆիլմերում դուք տեսել եք այսօրվա ֆիլմերը, որ դանդաղ են անցած դարի ֆիլմերի հետ, արդեն սիրտը չի տանում, ուզում ես այսօրվա տեմպը, ռիթմը, նույնն էլ պարային աշխարհում է, ինչ եք ուզում նորից հետ գնանք, այն հին նոստալգիան ունենանք, հին նոստալգիան ունենանք։ Նոստալգիան էլ կարող ենք ունենալ, նոր արարություն է կարող է լինել, նայել երբեմն լինում է, որ ուզում եք հինը նայեք, երբեմն դիտեք, երբեմն լինում է, որ նորություն եք ուզում։ Շատ լավ է, հինը եթե ուզում եք նայեք, գնացեք հայկական պարեր նայեք, կամ չգիտեմ հին բաները նայեք, այսօրվա արտացումը զարգանում է, իհարկե, կյանքը զարգանում է, եւ դրա հետ պետք է զարգանա մեր արվեստը, մշակույթը։ Եկեք սենց անենք, այն երիտասարդը, որ վաղ ծնվելու է կամ այսօր ծնվել է, որ վաղ պետք է ինքը տանի մեր երկիրը առաջ, ինքը ինչ մեղք ունի, ինքը չգիտի անցյալի մասին։ Այսինքն լավ մասնագետ է պետք առաջինը, լավ մանկավարժ, լավ խորեոգրաֆ, մեր մոտ այդ խնդիրը կա։ Կա, անընդհատ կա, անընդհատ կա, որ այն մասնագետները լինեն, որոնք գիտեն ինչ են անում, մարդու որ օրգանը ուրա զարգացե, ինչ արե, դրա համար ուզում էի Գյումրիում մի հատ դպրոց կա, արվեստի դպրոց էինք ուզում սարքենք, որտեղ պետք է ներս բերվեր այն գաղափարներ, այն ինչ որ Մեսրոպ Մաշտոցն է անցել, գիտեք Մեսրոպ Մաշտոցը ինչեր է անցել, ինքը երաժշտություն է գրել, Մեսրոպ Մաշտոցի երաժշտությունները ես օգտագործել եմ այդ զույգարեգատների մեջ, այսինքն ինքը իմացել է, թե ոնց պետք է զարգանա երաժշտությունը, ինչ է պետք, հետո էսթետիկա անցե, հետո կոսմոլոգիա անցե, հետո այս ամբողջականը, որ բացատրում էի նոր մի քիչ տիեզերը, ինքը գիտակցաբար, չէ, ոնց ասեմ, ինքը հասկացել, ոչ թե հասկացել է, ինքը ուսում է ստացել դրա մասին։ Ներկավիճակում ի՞նչ ծրագրեր ունեք։ Ներկավիճակում մենք երեք ուրեմն համեր տվեցին իմ ուսանողները, դա Թատերական ինստիտուտի ուսանողներն են, 4-րդ կուրսը դարավ արդեն, ու միտեղ շատ հետարքիր գաղափար տեսա, որ Բեթհովենի սոնատները ուրեմն նպաստում են նրա համար, որ կարողանաս քո արխետիպները, քո պրոգրամները բարձրացնես գիտակցությանը ու գիտակցունից թելադրվի, թե մարդկությունը ուր է գնալու, այսինքն իր ամբողջ փիլիսոփայությունը այս սոնատների մեջ է, 32 սոնատ ունի, հա, ու դրանից առաջ Շոպեն էինք անցնում, Շոպենի զգայական աշխարհը, հետո Բախը, Բախը որ մեծ, շատ մեծ էր, հետո հայկականությունը ինչում է կայանում, այսինքն դասընթացների ժամանակ անընդհատ զարգացման պրոցես ենք անցնում մենք, ու երեք իրենք ցույց տվեցին Արամ Սատյանի երաժշտության վրա, Արամ Սատյանը մեր կոմպոզիտորային միության նախագահն է, իր երաժշտությունների հիման վրա ցույց տվեցին Համլետ, որտեղ ոչ կոնկրետ Համլետը ցույց տվեցին,
այլ համլետի կաղափարները, ուր կաղա գնանք, ոնց, որնա մեր հաջորդ զարգացումը մեր խոսակցավեց կաղափարներն էր։ Իսկ երբ որ շփվում եք երիտասարդների հետ, ներկա վիճակում այդ զարգացվածությունը ունեն, որ Բեթհովեն լսեն, Բախ լսեն, կամ սենսը, գիտեք, շատ կարևոր մի հատ գետի խփեցիք, ուրեմն ոնց անենք, որ իրենք էլ լսեն, Բախ լսեն, Բեթհովեն լսեն։ Երբ որ լսացնում ես, երբ որ իրենք մտնում են այդ գործերի մեջ, չեն ուզում ազատվեն։ Ուզում են անընդհատ ապրեն այդ վիճակը, որտեղ այդ վիճակը կոնկրետ, ասենք, Բեթհովենի կամ Բախի կամ Շոպենի պարագայում այն գաղափարներ են, որ իրենք ամբողջությունն են ստեղծել իրանց երաժշտության մեջ, ու այս երիտասարդները հենց մտնում են մեջը, տեսնում են, որ այնքան մեծ անելիքներ կա մեր իրականության մեջ, որ Հայաստանը միացնենք աշխարհին, Հայաստանը դնենք քարտեզի վրա։ Տեսեք, ասում եք, մտնում ենք մեջ, բայց կան ոչ բոլորն են, չէ՞, սովորում ձեր մոտ, ոչ բոլորը հնարավորություն ունեն այդ կրթությունը ստանալու, բայց դե երիտասարդներ են, ուսանողներ են, իրենց մոտ ինչպես պետք է պրոպագանդվի, իրենց մեջ այդ լսելու, սովորելու գաղափարը ինչպես, եթե դպրոցում դա չկա։ Ուրեմն պարավեստու ուսումնարանը չունի, բայց բանում ինստիտուտում ես ի նկատի ունեմ ոչ միայն մասնագետ պարողներ, այլ ընդհանրապես մեր երիտասարդ սերունդը, այո։ Թատրոնի ամբողջ նպատակը, մեր օպերայի նպատակը դա պրոպագանդան է։ Հեսա, ու ոնց պետք է խաղացանկը սարքվի, որ հայրենասիրությունը լինի, մենք դրա մասին խոսեցինք, հետո էքսպերիմենտալը լինի, մանկականը լինի, հետո պետքա դասականը ռուսականը լինի, հետո պետքա դասական ընդհանուր մարդկության, մարդկությունը ուր է ասել դասականը, այս ամեն ինչը պետքա ներկայացված լինի լավագույն ձևով, որ մարդիկ գան ու առանց իրանց գիտակցությունը օգտագործելու ենթագիտակցությունը պետք է մասնակցի։ Մարդը գալիս է օպերա ինչի համար, կամ թատրոն գալիս է, ես օպերայի համար խոսեմ էլի, ինքը գալիս է բեմը ուղիղ կապնած եզերքի հետ, ինքը ենթագիտակցաբար գալիս է մարդը ու նստում է ու տեսնում է, թե հաջորդ իր քայլը ինչ է լինելու վերևում, ամբողջականի մեջ, ուր ենք մենք գնալու, ուր ենք զարգանալու։ Իսկ այսօր, երբ որ տեսնում ես բեղերու փափախ, միանգամից իջացնում ենք քեզ, ու դու դառնում ես ոչ թե գյուղացի, գյուղացին հրաշալի բան չէ, գեղցի, այն որ ասում ենք գեղց ենք դառնում։ Այս է մեր վիճակը, ու մերոնք նույն Կարենը, Դուրգարյանը չի հասկանում այս բաները, ինքը գնում է ռուսներին բերում է, ռուսական իրանք տուրանդոտ են բեմադրում, ռուսը ինչ տուրանդոտ, կամ նատքրակեր են բեմադրում, այսօր գիտեք նատքրակեր, այսինքն շիլկունչիկը, այսինքն մարդուկ ջարդուկը, այսօր բեմադրված է Վաշինգտոնում, Վաշինգտոնյան, իբր թե Վաշինգտոնյան ժամանակներում, հենց Վաշինգտոնի ժամանակներում, ու ներկայացնում է, թե իրենք ինչպես էին ամերիկացիները, ինչպես էին այդ տրադիցիաները պահում իրենց մոտ, իրենց ընտանիքներում, այսինքն ամերիկանացնում են, իսկ մենք գնում ենք ռուսականացնում ենք այս ամեն ինչը, հերիք չեղավ։ Բա հայկականը որն է, հայկականը ավելի հին է, քանց մենք ուրեմն, լավ, ես ոգևորվում եմ կանգնացել։ Եվ ինչ է պետք մեզ, որպեսի մեր օպերայի և բալետի արվեստը զարգանա մեր երկրում։ Հիմա շատ լավ ասեցիք, եւ ինչ ենք ուր ենք գնում, Շեքսպիրի նման ասեցիք, գիտե։ Ինչ է պետք, լավ տնորեն, որը կասի ոչ, սայա, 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 մեր զարգացման ուղիները այսա պետք գալի, սա պետք գալի, սա պետք։ Մի մարդ, որը շատ էներգիա կունենա, գիտելիք կունենա եւ հմտություններ, այս ամեն ինչը, նրբություն, այսինքն ինձ նման մարդ պետք չի, որ տաքարյուն լինի, ասի, չէ, սենց, ինքը պետք է շատ դիվանագիտական հմտություններ ունենա, կարողանա շտկի ու ասի, չէ, սա պետք է, սա պետք է։ Այսինքն սառը դատող լինի, սառը մտածի։ Հասկանում եմ, որ մեր
օպերային թատրոնը մի ձեռք պետք է ունենա, որ կարողություն պետք է ունենա, մի ճկուն մարդ պետք է ունենա, որ կարող է այս ամեն լաբիրինտներով ասած տանի ու միացնի համաշխարհային, որտեղ մենք ունենք այդ հնարավորությունները։ Հայերը շատ հետարքիր տաղանդներ ունեն, որոնք չի բացահայտվել։ Դա պետք է օգտագործվի, սովորեցվի։ Շնորհակալություն մեր հաղորդման ստացելու համար։